Բարի լույս հարգելի հեռուստատիտողներ, այսօր հոկտեմբերի 24-ն է, օրը 3-7-ի, միացել եք Ֆորտունա մարզայինին, այսօր ձեզ համար Արփին և Վլադը պետք է մատուցեն հետաքրքիր և գեղեցիկ։ Բարի լույս սիրելի հեռուստատիտողներ, շնորհակալություն, որ միացել եք Ֆորտունա մարզայինին, որ դիտում եք բաց սենյակը։ Այսօր հարգելի հեռուստատիտողներ, այս բաժնում պետք է խոսենք ճղատության մասին։ Ճղատությամբ տարապում են և կանայք, և տղամարդիկ, սակայն արական սեռի մոտ իհարկե ավելի շատ է այդ պրոցեսը կատարվում։ Իսկ վերջերս ըստ հետազոտությունների նոսրացած մզածած կույտից ավելի ու ավելի շատ բողոքում են կանայք, յուրաքանչյուր երկրորդ կին տարապում է այդ խնդրով։ Մազերի վիճակի վրա կարող են ազդել կտրուկ նիհարելը և ուժեղ ստրեսները, այնպես որ սիրելի ուժեղ սեռի ներկայացուցիչ ներ փորձեք ձեզ հեռու պահել այդ ստրեսներից։ Մազածած կույտի նոսրացումը նաև ֆիզիոլոգիական պատճառներ կարող է ունենալ՝ հղիության ընդհատումը, դեղամիջոցների օգտագործումը, եւ այս բոլորը կարող են հորմոնալ տատանումների պատճառ դառնալ, ինչի հետևանքով էլ կարող է այդ ճղատությունը, մազերի նոսրացումը ազդել ձեզ վրա, բայց որպես կանոն որոշ ժամանակ անց այն ինքն իրեն վերականգնվում է։ Սիրելի հեռուստադիտողներ, բարեբախտաբար մազաթափությունը այն հիվանդություններից է, որ հնարավոր է, որ որոշ ժամանակ անց այն ինքն իրեն վերականգնվի, կամ որոշակի միջամտությամբ, օրինակ վիտամինների օգնությամբ դու կարողանաք այդ խնդիրը լուծել։ Իհարկե ճաղատության ամենալուրջ խնդիրը, որը սկզբանե սկսվում է, դա մազաթափությունը, և պետք է նախ պայքարել մազաթափության դեմ։ Օրինակ մազաթափությունը հաճախ բարձր ջերմությամբ ուղեկցվող ինֆեկցիոն հիվանդությունների արդյունք է հանդիսանում։ Արփին է, վիճակագրությունը ցույց է տալիս, որ մարդկանց 95%-ից ավելին տարապում է զուտ մազաթափությունից կամ այդ անդոգենետիկ ճաղատությամբ։ Այո, հարգելի հեռուստատիտողներ, իհարկե երբ որ դուք զգում եք, որ ձեզ մոտ արդեն իսկ առկա է մազաթափությունը, անմիջապես պետք է դիմեք մասնագետին, քանի որ լուրջ հետևանքներ կարող է թողնել եւ մազաթափությունը վերածվել ճաղատության։ Ախտորոշման առաջին փուլում անրադիտակի օգնությամբ միկրոտեսաանալիզ է կատարվում, որի միջոցով էլ փորձում են պարզել, թե խնդիրը ինչում է կայանում, եթե մազարմատը բարակ է եւ ձևափոխվել է, ապա դա վկայում է, որ ախտաբանական ճաղատացում կարող է տեղի ունենալ, իսկ եթե մազարմատը խոշոր է եւ ճարպոտ, ապա դա սեբորիա է։ Այս անալիզը թույլ է տալիս հասկանալ ի վերջո, թե ուշադրություն պետք է դարձնեն դեֆիցիտային վիճակների, թե հորմոնալ ֆոնի ուսումնասիրության վրա։ Եվս մեկ անգամ հիշեցնում ենք, որ եթե զգում եք, որ ձեզ մոտ մազաթափություն է, անպայման դիմեք բժշկի, որպեսզի նրանք արդեն ուսումնասիրեն եւ փորձեն ձեզ ուղղություն տալ, թե ինչ պետք է անեք, որպեսզի ճղատությունը վրա չհասնի։ Արփին, այդ խոսքը եւ սիրելի հեռուստատիտողներ, այդ խոսքը հաճախ բժիշկներն են սիրում կրկնել, ասում են ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, ավելի լավ է ի սկզբանե պայքարել դրա դեմ եւ չհասնել ճաղատության։ Իսկ այժմ մեզ մոտ փոքրիկ երաշտական դաթար է, որից հետո մենք մեր հաջորդ բաժնում խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի հետ, կապված այս թեմայի հետ, կխոսենք այն մասին, թե ինչ միֆեր են ձևավորվել մազաթափության մասին մարդկանց մոտ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ ինչպես խոստացել ենք, հիմա կխոսենք շատ հետաքրքիր թեմայի մասին, այնպես որ մնացեք մեզ հետ եւ սկսենք տարածված սխալ կարծիքներ մազաթափության մասին, սիրելի հեռուստադիտողներ։ Կա ձևավորված կարծիք, որը կարծում եմ մեզ են շատ ասել, որ մազերը կարճ են կտրում, դրանով մազերը ավելի լավ են աճում, իսկ հա բժիշկները, գիտնականներն ապացուցում են, որ դա այդպես չի։ Մազերի աճը կախված է նրա արմատից եւ ոչ թե ծայրերից, այնպես որ եթե դուք մազերը կտրում եք, դա որևէ ազդեցություն չի ունենում մազի աճի վրա, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, իհարկե ծայրամասային մասերը կտրում ենք, սակայն այնուամենայնիվ փաստորեն աճին դա որևէ օգուտ չի տալիս։ Երկրորդ կարծիքը, սխալ կարծիքը հետևյալն է, հարգելիներս, եթե ընտանիքում ճաղատ մարդիկ են եղել, դուք էլ անպայման կճաղատանաք։ Իհարկե դա այդպես չէ, կա գենետիկորեն տարածված այդպիսի, այսպես ասած, հիվանդություն, որը որ ավելի շատ արական սեռի մոտ է, հա, տարածված գնում է, սակայն դա միանշանակ չէ, այնպես որ եթե ձեր գենետիկայում կան ճաղատ մարդիկ, դա բացարձակապես չի նշանակում, որ դուք անպայման պետք է ճաղատանաք։ Կա նաև ձևավորված կարծիք այն մասին, որ ասում են մազաթափությունը կապված է սննդարար նյութերի պակասի հետ, սա տեսականորեն հնարավոր է, բայց միայն դեպքերի 1%-ի դեպքում, հիմնականում այդ սնունդը որևէ ազդեցություն չի ունենում մազերի դեպքում, և այս կարծիքը ինքնին արդեն իսկ սխալ է։
Չորրորդ տարբերակը հետևյալն է, հարգելիներս, վիտամինները կանխարգելում են մազաթափությունը։ Չկան իհարկե գիտական ապացույցներ, որ վիտամինները կանխարգելում են եւ ամրացնում են մազերի ֆոլիկուլները, հետեւաբար չի կարելի պնդել, թե նրանք կանխում են մազաթափությունը։ Կան հետազոտություններ անցած հատուկ պրեպարատներ ուղված մազաթափության դեմ, սակայն դրանք իհարկե մաշկաբանն է նշանակում եւ ոչ թե սովորական վիտամինների օգնությամբ կարող է անցնել։ Այ հիմա մի որը հիմնականում ավելի շատ օգտագործում են կանայք, քանի որ տղամարդիկ նման միջոցներ ավելի քիչ են օգտագործում, չնայած մեր օրենում նաև տղամարդիկ էլ են, որ բավականին շատ են օգտագործում։ Մազերի գելը կամ լաքերը վնասում են մազարմատներին, իրականում այս միջոցները ազդում են միայն այդ մազանոթների արտաքին զոնային, սիրելի հեռուստադիտողներ, եւ հետեւաբար նրանց այդ օգտագործումը մազաթափության հետ չի կարող կապ ունենալ, սրանով միայն կարող է ընկնել մազերի որակը կամ մազերի ձևափոխություն լինել, բայց մազաթափությունը որևէ կերպ սրանց օգտագործումը չի նպաստում։ Իհարկե ինձ թվում է այդ միֆը ձևավորվել է նրանից, որ եթե շատ օգտագործեն, միգուցե տանի դեպի դրան։ Ինձ թվում է այդ կարծիքը ևս կարող է օգտագործվել։ 6-րդ տարբերակը հետևյալն է՝ գլխարկներ կրող մարդիկ հակված են մազաթափության, իհարկե սա ևս սխալ կարծիք է, քանի որ մազերը օդի միջոցով չեն սնվում, նրանք սնվում են թթվածնի միջոցով, այնպես որ եթե մարդիկ գլխարկ են կրում, ընդհակառակը դա ավելի շատ օգտակար է, քանի որ մազարմատները այդ զմռան ցրտին կամ աշնան ցրտին չեն վնասվում, մնում են իրենց լավ վիճակով։ Ամենաշատ ձևավորված կարծիքը նամարավանդ արդեն իսկ ճաղատացած կամ մազաթափության խնդիր ունեցող մարդկանց մոտ դա այն է, որ ասում են ճաղատության դեմ առնել անհնար է։ Իհարկե սա ևս միֆ է, հիմա կբացատրենք թե ինչու, քանի որ ճաղատությունը կարող է պայմանավորված լինել տարբեր գործոններով եւ դա կարող են ախտորոշել միայն մասնագետները։ Եվ որոշ դեպքերում իհարկե կան տեսակներ, որոնց դեմ ոչինչ անել հնարավոր չէ, բայց եթե ճիշտ ժամանակին դուք կանխարգել եք մազաթափությունը բժշկական այդ միջամտությամբ, ապա դուք ճաղատության չեք հասնի։ 8-րդ տարբերակն այն է, որ մազաթափությունն անպայման հանգեցնում է ճաղատության, սա ևս շատ սխալ կարծիք է, քանի որ օրական միջինում յուրաքանչյուր մարդ կորցնում է 100 մաս, սակայն դրանց փոխարեն աճում են նորերը։ Մազաթափությունը կարող է վերածվել ճաղատության այն դեպքում, երբ որ այդ թափված մազերի փոխարեն աճող մազերը շատ բարակ են լինում։ Այ ևս մի կարծիք, որ ես բավականին շատ եմ լսել Արփինե, որ ասում են այդ մազանոթային մերսումը կանխում է մազերի կորուստը, այդ մազաթափությունը, բայց պարզվում է, որ սիրելի հեռուստադիտողներ, սա ևս միֆ է, քանզի մազանոթային մերսումը չի լուծում ճաղատության խնդիրը, այն ընդամենը լավացնում է այդ արյան մատակարարումը գլխում, եւ որևէ կերպ այն մազաթափությունը չի օգնում։ 10-րդ եւ վերջին տարբերակը հետեւյալն է՝ գարնանն ավելի շատ մազ են կորցնում։ Ոչ մի գիտական ապացույց չկա, որ այս կարծիքը ճիշտ է, քանի որ տարվա եղանակը կարող է ազդել որոշակի հորմոնների արտազատմանը, որոնք իհարկե կարող են մազաթափության պատճառ դառնալ, սակայն դրանք երկար չեն տևում, որպեսզի բանը հասնի ճաղատության, այնպես որ այս կարծիքը ևս սխալ տարբերակ է։ Սիրելի հեռուստադիտողներ, լսեցիք բավականին մեծ քանակությամբ սխալ ինֆորմացիա, որոնք մեր մեջ արմատացած են, բայց իրականում պետք չէ դրան կիրառել, այնպես որ հետևեք մեր խորհուրդներին, մի տրամադրեք, որ որևէ բան չի կարող լուծվել, եթե դուք ունեք նման խնդիր, ապա ճիշտ բժշկական միջամտության, ճիշտ դեղամիջոցների օգնությամբ դուք անպայման այն կհաղթահարեք։ Իսկ այժմ, հարգելի հեռուստադիտողներ, տեսնենք, թե ինչ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհի Անին։ Նորաձևությանը հետևելը եւ գեղեցիկ ոճային հագնվելը բավարար չեն կնոջը գեղեցիկ եւ իդեալական տեսք ունենալու համար։ Իրեն հարգող յուրաքանչյուր կնոջ այցեքարտն է հանդիսանում խնանված մաշկը, հատկապես դեմքի մաշկը։ Թերությունները թաքցնելու համար ինչպիսի դիմահարդարման միջոցներ, որ օգտագործենք, միևնույնն է, գեղեցիկ եւ հարթ դեմքի մաշկ կարելի է ունենալ միայն երկարատե եւ ճանադի խնամքի միջոցով։ Այսօր էլ բացահայտենք ճիշտ եւ խնամված մաշկի գաղտնիքները մաշկաբան կոսմետոլոգի խորհուրդներով։ Դեմքի մաքրման մասին։ Դեմքի մաքրումը խորհուրդ է տրվում կատարել կախված մաշկի խնդիրներից։ Այն չի կարելի չարաշահել, քանի որ ամեն դեպքում սա դեմքի մաշկի մեխանիկական խախտում է։ Ուլտրաձայնային մաքրումը հավասարացում է ֆիզիոթերապևտիկ միջամտության եւ հակացուցված է մի շարք դեպքերում։ Չի կարելի դեմքի մաքրման գնալ, եթե ունեք էկզեմա, ինֆեկցիոն եւ ուռուցքային հիվանդություններ, ինչպես նաեւ հերպես։ Դեմքի մաքրումն ամեն դեպքում պետք է կատարել, եթե ձեր մաշկը յուղոտ են, ունեք լայնացած ծակոտներ, կոմեդոններ եւ մաշկի վրա իհայտ են գալիս վշտիկներ։
Եվ ամեն դեպքում պետք է հիշել ցանկացած միջամտության դեպքում լավագույնը ոսկե միջինը պահպանելն է։ Եվ իհարկե դեմքի մաքրումը խոր չի տրվում ոչ մի դեպքում կատարել տանը, քանի որ մաշկը վնասելու հավանականությունը շատ մեծ է։ Կարևոր է նաև իմանալ, թե տան պայմաններում ինչպես ճիշտ խնամել մաշկը, քանի որ բժշկի կաբինետում ձեռք բերված լավ արդյունքը շատ հեշտ է լվանալ և կորցնել սխալ ընտրված գելի կամ մուսի միջոցով։ Նախ և առաջ պետք է հիշել, որ ձեր կոսմետիկական միջոցները չպետք է պարունակեն սպիրտ, քանի որ սպիրտը չորացնում է մաշկը և հարուցում է մաշկի խանգարում։ Պետք է անպայման ջրով լվանալ դեմքը, իսկ լվալու միջոցները՝ փրփուր, գել, մուս, պետք է ընտրել ձեր մաշկին համապատասխան։ Լվալուց հետո անպայման օգտագործեք տոնիկ, որը թարմեսնում և խոնավեսում է մաշկը։ Այնուհետ կսեք կրեմ, նույնպես ընտրված ձեր մաշկին համապատասխան, և այն նույնպես չպետք է պարունակի սպիրտ։ Պետք չէ ոչ մի դեպքում տնային պայմաններում օգտագործել մեղր կամ սուրճ պարունակող դիմակներ, դրանք կարող են ալերգիա առաջացնել։ Կարող եք օգտագործել հետևյալ դիմակները՝ կաթով վարսակ կամ թթվասերով բանան։ Գիշերային և ցերեկային կրեմների մասին և ինչու չի կարելի օգտագործել մեկը մյուսի փոխարեն։ Ցերեկային կրեմների տարբերություն գիշերայինների պարունակում են ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող ֆակտոր, որը իր հերթին դեմքի մաշկին առաջացնում է հատուկ շերտ և որը չի թողնում այսպես կոչված մաշկը շնչի։ Շոգ ամառվանից հետո մեր մաշկը հանգստի և խնամքի կարիք ունի, իսկ աշունը դա լավագույն ժամանակահատվածն է, որպեսզի սկսենք կատարել միջամտություններ և խնամել մաշկը, նախապատրաստելով ձմռանը։ Կհանդիպենք։Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, դիտեցինք գեղեցիկ պատրաստած նյութը մեր գործընկերուհու կողմից, այժմ էլ մենք կփորձենք ավելի լայն տարբերակով ձեզ պատմել, թե ինչպես խնամել դեմքը ցուրտ եղանակին։ Սխալ է կարծելը, թե ցուրտ եղանակին մաշկը խոնավության կարիք չի զգում, իհարկե այդտեղ ճիշտ հակառակը պետք է կատարվի, երբ մենք ցուրտ դրսից մտնում ենք տաք տուն, արդեն տաքի և սարի հակադրությունից բջիջները զգալի քանակությամբ խոնավություն են ծախսում, նշանակում է մաշկը մշտապես պետք է խոնավեցնել օգտագործելով խոնավացուցիչ քսուկներ։ Սիրելի հեռուստադիտողներ, այդ ցուրտ հիդրատանտներն անհրաժեշտ են բոլոր տեսակի մաշկերին։ Իհարկե յուղոտ մաշկը խոնավության պակաս այնքան չունի, որքան չոր մաշկը։ Եթե այդ ջերմաչափը ցույց է տալիս 0-ից ցածր ջերմաստիճան, ապա դուք տնից դուրս գալուց առաջ անպայման պետք է գոնե 30 րոպե առաջ օգտագործեք այդ քսուկը։ Սիրելի հեռուստադիտողներ, այդ ցուրտ հիդրատանտներն անհրաժեշտ են բոլոր տեսակի մաշկերին։ Իհարկե յուղոտ մաշկը ջրի խոնավության պակաս այնքան չունի, որքան որ չոր մաշկը։ Եթե ջերմաչափը ցույց է տալիս 0-ից ցածր ջերմաստիճան, ապա այդ խոնավեցնող քսուկը դեպքին պետք է քսել տնից դուրս գալուց 30 րոպե առաջ։ Այլապես կարող է առաջանալ լրիվ հակառակ երևույթ, ձեր դեմքը կարող է թեփոտվել կամ բծեր առաջանալ, դա իհարկե ալերգիկ երևույթ չէ, ուղղակի այդ խոնավեցնող քսուկի մեջ առկա հեղուկը սառնությունից ինքը չորանում է և դեմքին այլ տեսք է հաղորդում։ Այո, հարգելիները, ցուրտ եղանակին պարտադիր կարգով պետք է խոնավեցնող հիմքի վրա բարակ շերտով քսել յուղոտ սնուցող քսուկ կամ դեկորատիվ որևէ երանգ, դա մաշկը հուսալիորեն պաշտպանում է ցրտի, ձմռանը արդեն իսկ ձնից և իհարկե քամուց։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի մաշկը չփայլի, ապա յուղոտ քսուկի վրայից էլ մի փոքր դիմափոշի եք քսում, դա մաշկը շատ ավելի լավ է պաշտպանում այդ բոլոր վատ վնասակար քամուց, ցրտից և ձնից։ Սիրելի հեռուստադիտողներ, կանանց կողմից շատ օգտագործվող, Եգասարի կողմից շատ օգտագործված այդ տոնային քսուկ դիմափոշին օգտագործելու կանոնները ևս նույնն են։ Ընդհանրապես պետք է տնից դուրս գալուց առաջ մոտ 20-ից 30 րոպե առաջ դեմքին քսել այդ խոնավեցնող քսուկը, այնուհետև նոր օգտագործել այդ տոնային դիմափոշին այդ քսուկը։ Փնտրեք հայտնի ընկերությունների արտադրանքները, որոնք կունենան հետևյալ այդ մոտեցումը, որոնց բաղադրությունը կլինի այսպիսին՝ յուղ ջրի մեջ այդ բաղադրությունը։ Դրանք ապահովում են մշտական թեթև պիլինգ, այսպես կոչված մաշկի մաքրումը։ Մաշկի մեռած մասերը հեռացնում են ոչ թե մեխանիկական ճանապարհով, այլ շատ բնական ճանապարհով, նրանք լուծում են դրա հարցը։ Երեկոյան հեռացնելով այդ երանգ պաշտպանությունը, դուք միաժամանակ մաքրում եք նաև մաշկը։ Իհարկե հարգելիներս, նաև սխալ կարծիք է, որ ամռանը պետք է մաշկը շատ ավելի
մաքրել քան ձմռանը, քանի որ ուրեմն ամռանը մենք կրտնում ենք եւ խոնավությունը դուրս գալով ծակոտիներից լավ մաքրում եմ մաշկի, իսկ ծրտերն սկսվելուն պես ճարպային եղձերն աշխատում են ավելի ինտենսիվ կերպով, կատարելով պաշտպանական ֆունկցիա, ուստի եւ արտազատում են ավելի շատ մաշկային ճարպ սեբիա, սրանից հետեւություն, որ ձմռանը ավելի շատ պետք է մենք ուշադրություն դարձնենք մեր դեմքին, մեր մաշկին, նրան ավելի խոնավեցնող քսուկներ քսենք։ Այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, այժմ պետք է էստաֆետը հանձնենք մեր մյուս գործընկերուհուն Սյուզին, տեսնենք թե նա ինչ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել։ Սուրտը բացասաբար է ազդում մեր վարսերի որակի վրա, մազերը գեղեցիկ և գրավիչ տեսք հաղորդելու ձատ ունեն շատ կարևոր մի գործառույթ, դրանք ցրտից պաշտպանում են գլուխը, հետևաբար պետք է խնամել վարսերը և որոշակի ժամանակ հատկացնել դրանց հատկապես ցուրտ եղանակին։ Առաջին հերթին պետք է բարելավել արյան շրջանառությունը, ամեն անգամ գլուխը լվանալուց հետո պետք է մի քիչ մերսելայն, բացի այդ հարկավոր է նաև կիրառել սնուցող և վերականգնող դիմակներ։ Նման միջոցները հարուստ են B և F վիտամիններով, իդեպ գլուխը պետք է միայն տաք ջրով լվանալ։ Խնդիրն այն է, որ ցրտի ներգործության արդյունքում արյունատարանությունները ճնշվում և սեղմվում են, ինչի հետևանքով մազերի սնուցումը սահմանափակվում է, ինչն էլ հանգեցնում է մազարմատների թուլացման և մազաթափության։ Երկար մազեր ունենալու դեպքում մեծ ուշադրություն և խնամք է պետք հատկացնել մազերի ծայրերին, քանի որ առաջին հերթին տուժում է մազերի հենց այդ հատվածը։ Գաղտնիք չէ, որ ձմռանը մեր օրգանիզմը վիտամինների ու միկրոէլեմենտների պակաս է զգում, օգտակար նյութերի պակասի դեպքում մազերը սթրես են ապրում, դառնալով ավելի բարակ, անփայլ և դյուրաբեկ։ Խնդիրն այն է, որ սննդից ստացված օգտակար նյութերը ամենավերջում են հասնում մեր մազերի ֆոլիկուլներին, հետևաբար գեղեցիկ և փարթամ վարսեր ունենալու համար անհրաժեշտ է վիտամինային կոմպլեքսներ օգտագործել։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս և բարի առավոտ հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ մեզ կարող եք դիտել նաև on-line հարթակներով fortunatv.am և մեր YouTube-յան կայքի էջում fortuna1tv։ Այս բաժնում էլ հարգելիներ ձեզ համար պատրաստել ենք հետաքրքիր նյութեր կապված ձեռքի խնամքի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեռքերը կարող են շատ բան պատմել մարդու ոչ միայն այդ առողջության, այլ նաև բնավորության մասին։ Որպեսզի ձեռքերը գեղեցիկ ու երիտասարդ մնան, ապա ըստ մասնագետների անհրաժեշտ է ձեռքերի նկատմամբ շատ ճիշտ խնամք օգտագործել, ավելին պետք է այդ ձեռքերի խնամքը դառնա բնավորություն։ Այդ ձեռքերի ամենօրյա խնամքը պետք է սկսվի նախ եւ առաջ արմունկից, քանի որ մարմնի այն հատվածն է, որը ամենաշատն է շփում ունենում արտաքինի հետ եւ ամենաշատն է կրում արտաքին միջավայրի ազդեցությունը։ Կանանց ձեռքերն անընդհատ հպվելով ջրին, նրանք չորանում են և նրանց վրա ճաքեր է առաջանում, որքան չոր է ջուրը, որքան կոշտ է ջուրը, այնքան ավելի շուտ են ձեռքերը թարամում են այդ դրա հետևանքով և ավելի մեծ ճաքեր են առաջանում։ Եվ բացի ջրից հարգելիները, ձեռքերը փչացնում են նաև սխալ մաքրող միջոցների օգտագործումը, ջրի հետ յուրաքանչյուր շփումից հետո անհրաժեշտ է շատ բարակ շերտով քսուկ օգտագործել, հարգելի հեռուստադիտողներ, տնային գործեր անելիս կարիք չկա անընդհատ ռետինե ձեռնոցներ կրել, քանի որ եթե այդ ռետինե ձեռնոցները հակած մնում են 10 րոպեից ավելին, ապա նրանք հակառակ ազդեցությունն են թողնում, ձեռքը սկսում է քրտնել և վնասում է ձեռքի մաշկը, իսկ եթե դուք չեք կարող առանց ձեռնոցի կատարել այդ աշխատանքները, ապա պետք է ձեռքերին օսլակսել, այնուհետև նոր կրել այդ ձեռնոցները։ Շատերն ընդհանրապես տնային տնտեսուհիների մասին է խոսքը, այդ ռետինե ձեռնոցները չեն օգտագործում և դա շատ ավելի ճիշտ է, ուղղակի պետք է հիշենք մի փաստ, որ յուրաքանչյուր անգամ, երբ որ դուք ջրի հետ շփում եք ունենում, դրանից հետո պետք է քսեք բարակ շերտով կրեմ։ Սիրելի հեռուստադիտողներ, նամանավանդ աշնան ու ձմռանը ձեռքերի այդ մաշկը ավելի շատ սնուցման կարիք ունի, այդ իսկ պատճառով պետք է օգտագործել ավելի փափուկ օճառ, ավելի լավ որակի օճառ, որն ունի բնականին մոտ թթվայնություն։ Առաջին հերթին սառը և ցուրտ եղանակին չի կարելի առանց այդ ձեռնոցների դուրս գալ, ինչպես նաև ձեռքերին շատ լավ օգնում են սնուցող դիմակները, սիրելի հեռուստադիտողներ։ Իսկ ահա այդ սնուցող դիմակների մասին կխոսենք տատիկի դեղատոմս բաժնում, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար և սիրով ողջունում եմ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունայի եթերին։ Այժմ կլսենք տատիկի խորհուրդները։
Այո, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում պետք է ներկայացնենք ձեզ ձեռքերի խնամելու միջոցները եւ առաջին, այսպես ասած, դիմակ կոմպրեսը գազարի հետ է կապված, հիմնական բաղադրիչը գազարն է։ Պետք է հիշենք, որ այդ դիմակ կոմպրեսը պետք է անպայման դնել մաքուր ձեռքերի վրա եւ 30 րոպե հետո պետք է լվանալ գոլ ջրով։ Այսպիսով գազարից պատրաստված դիմակը շատ լավ է ձեռքերի մաշկին, դրա համար անհրաժեշտ է քերիչով անցկացնել գազարի կոշտ մասերը և ստացված հյութին խառնել 1 ճաշի գտալ թթվասեր, 1 թեյի գտալ զեյթունի ձետ ու լավ խառնել։ Կարելի է նաև կեղևով եփած կարտոֆիլը տրորել, ավելացնել 50 գրամ կաթ և 1 թեյի գտալ ձետ։ Զեյթունի ձետը շատ արագ վերականգնում է ճաքճքած մաշկը։ Եթե հնարավորություն ունեք ու կարող եք դիմանալ, ապա այս կոմպրեսը կարող եք թողնել ամբողջ գիշեր։ Դիմակի ազդեցությունն ավելի է արագանում, եթե պրոցեդուրայից առաջ ձեռքերը 2-3 րոպե թողնում եք ջրի մեջ, որպեսզի նրանք փափկեն։ Եթե ձեր ձեռքերը կարմրելու հատկություն ունեն, ապա կարելի է գիշերը կաղամբի թև դնել։ Երբեք պետք չէ թափել անջուրը, որի մեջ դուք եփում եք կարտոֆիլ և բրինձ։ Դրանք շատ լավ հակաբակտերիալ ու փափկեցնող միջոցներ են, սիրելիներս, եթե ամեն օր ձեռքերը գոնե 5 րոպե պահեք կարտոֆիլի թուրմի մեջ, ապա ձեր ձեռքի մաշկը կլինի մետաքսի նման փափուկ, և եղունգները ամուր ու չեն շերտավորվի։ Տնային պայմաններում նույնիսկ կարելի է պատրաստել քսուկներ ու լոսիոններ, որոնց մասին որ կխոսի Վլադը։ Սիրելի հեռուստադիտողներ, օրինակ ձեռքերի վրա առաջացած ճաքերը շատ հեշտ վերականգնվում են հետևյալ բաղադրատոմսով. վերցնել 1 ճաշի գդալ երիցուկի, եզան լեզվի և կալենդուլայի չորացրած խոտաբույս, վրան լցնել 1 բաժակ եռացրած ջուր և դա թրմել մոտավորապես 2 ժամ, այնուհետև քամել նրան և նրա վրա լցնել 1 ճաշի գդալ գլիցերին։ Այդ ստացված լոսիոնը ձեռքերին կարելի է քսել օրվա ընթացքում 2-3 անգամ, վերջինիս կարելի է խառնել նաև մի քիչ սերուցքային կարագ։ Եթե ձեռքերի վերևի հատվածում անհարթություն կա, այսինքն սագամաշկ է, կարելի է խոզանակով ու օճառափրփուրով մեկ որոշ ժամանակահատված նրան առանց գրգռելու մաքրել և 1 շաբաթ անց դուք անպայման արդյունքը կզգաք։ Իհարկե այդ մերսումները պետք է լինեն թույլ, ոչ շատ, որպեսզի մաշկը չվնասի, իսկ առհասարակ ոչ միայն ձեռքի, այլև ամբողջ մաշկի համար շատ հիասքանչ սկրաբ է սուրճի մրուրին խառնած մեղրն ու թթվասերը, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, փորձեք մեր առաջ չարկած տարբերակները, քանի որ մեր տատիկը միշտ մեզ ուղարկում է այնպիսի բնական բաղադրատոմսեր, որոնք որ միայն օգնում են մեզ։ Շարժվում ենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, և տեսնենք, թե ինչ հետաքրքիր և օգտակար տեսանյութ է պատրաստել մեր ռեժիսորը։ Նախորդ բաժիններում, հարգելի հեռուստադիտողներ, խոսեցինք դեմքի, ձեռքի և մազերի խնամքի մասին, այս բաժնում էլ պետք է ձեզ ներկայացնենք ջրի օգտակար հատկությունների մասին և հիշեցնենք, որ ոչ մի օրգան համակարգ չի կարող ճիշտ գործել, եթե դուք բավարար քանակով ջուր չեք մնում խմում, այնպես որ մնացեք ֆորտունամարզայինի եթերում։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես հայտնի է, մարդու օրգանիզմը 70%-ով բաղկացած է ջրից, և զարմանալի չէ, որ ջուրն օրգանիզմին անհրաժեշտ է ամեն օր։ Ոչ մի օրգան համակարգ չի կարող լավ աշխատել առանց ջրի։ Կարևոր է հիշել, որ ոչ բոլոր հեղուկներն են, սիրելի հեռուստադիտողներ, որ կարող են փոխարինել ջրին։ Օրվա հեղուկի պաշարը լրացնելու համար հարկավոր է սովորական ջուր օգտագործել կամ խոտաբույսերով, թե ինչպես նաև կանաչ թեյ, բայց կա այստեղ մի բացառություն, որ դրանք պետք է քաղցր չլինեն։ Կանաչ թեյը պետք է կազմի օրվա այդ ջրի քանակի ընդամենը 0.5 լիտրը և ոչ ավելին, իսկ մնացածը պետք է կազմի սովորական ջուրը։ Հյութերում, գազավորված հյութերում, քաղցր թեյերում, սուրճի մեջ գլյուկոզայի մակարդակը շատ բարձր է, սիրելի հեռուստադիտողներ, և այն չի կարող փոխարինել ջրին, այլ հակառակը, այն վնասում է օրգանիզմին։ Գիտնականները փաստում են, հարգելիներս, որ ջուրը փրկում է սթրեսից, այնպես որ եթե դուք զգում եք, որ գտնվում եք սթրեսային իրավիճակներում, ապա ձեր սննդակարգում ավելացրեք ջրի օգտագործումը, շատ ջուր խմեք, քանի որ ջրազրկումը խորացնում է սթրեսի ախտանշանները՝ գլխացավ, մկանային լարվածություն, սրտխփոց։ Օրգանիզմում ջրի քանակությամբ, նույնիսկ քանակության աննշան պակասը զգալիորեն ազդում է էներգիայի և մտավոր պրոցեսների վրա, բացի դրանից ջրազրկումը նպաստում է սթրեսի հորմոնի կորտիկոլի արտադրության ավելացմանը։ Խորհուրդ է տրվում, հարգելիներս, որ օրվա ընթացքում խմեք առնվազն 8 բաժակ ջուր, սակայն ընդունվող ջրի քանակը կապված է բազմաթիվ գործոններից, տարիքից, ֆիզիկական ակտիվության մակարդակից, առողջական վիճակից, ընդունվող դեղորայքի, եղանակային պայմաններից։ Գլխավոր օրենքը, որով որ դուք պետք է առաջնորդվեք, խմեք, երբ դուք ծարավեք։
Սիրելի հեռուստադիտողներ, ջուրը օգնում է նաև նիհարել, ինչպես ցույց են տալիս հետազոտությունները, այն մարդիկ, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր ուտելուց առաջ երկուական բաժակ ջուր են խմում, նրանք 12 շաբաթվա ընթացքում կորցնում են մոտավորապես 2 կիլոգրամ քաշ։ Բացի այդ, ջուրը տալիս է հագեցվածության այդ զգացողությունը, և դուք ավելի քիչ սնունդ եք օգտագործում, որն էլ հնարավորություն է ձեզ տալիս պահպանել լավ կառուցվածք։ Հաջորդը, որ առաջարկում են մեզ հետևյալն է, ջուրն ամրապնդում է իմունիտետը, օրգանիզմը հիվանդագին մանրէներից պաշտպանելու համար քթի և բերանի խորոչի լորձաթաղանթները պետք է գտնվեն խոնավ վիճակում, երբ որ դրանք գտնվում են չոր վիճակում, ապա վիրուսները շատ ավելի հեշտությամբ են ներխուժում մեր օրգանիզմը, ջուրը նաև օգնում է ձեզ պաշտպանել առողջությունը ճանապարհորդությունների ժամանակ, օրինակ եթե դուք գտնվում եք ինքնաթիռում, ապա դուք ավելի շատ շնչում եք չոր օդ, ուստի թռիչքի ժամանակ պարտադիր պետք է պարբերաբար ջուր խմեք, հարգելի հեռուստադիտողներ։ Սիրելի հեռուստադիտողներ, ջուրը նաև լավացնում է ինքնազգացողությունը, անկախ նրանից, թե որքան է ջրի ջերմաստիճանը, այն խմելու բուն ընթացքը կտաքացնի ձեզ սրտին և կհովացնի ձեզ ամռանը, օրինակ մեր օրգանիզմը արդեն սովորել է նրան, որ նա ամռանը այն քրտնում է և դրանով հովանում է, իսկ ձմռանը այն սկսում է դողալ և դրանով տաքանում է, և եթե ջրի մակարդակը օրգանիզմում ցածր լինի, ապա այդ ֆունկցիաները կխանգարվեն, այնպես որ հարկավոր է այդ եղանակին ևս շատ ջուր խմել և շատ կարևոր խորհուրդ, որը եւս մեկ անգամ արդեն նշել ենք, այդ քաղցր հյութերի, սուրճի, տաք շոկոլադի եւ այլնի փոխարեն ավելի շատ փորձեք ջուր օգտագործել, այն ձեր օրգանիզմին ավելի լավ աշխատելու որակ կտա։ Եվս մեկ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհին Սյուզի, նրան ասում ենք ողջույն եւ բարի լույս, շնորհակալություն ենք հայտնում գեղեցիկ տեսանյութերի համար, այժմ տեսնենք թե ինչ է պատրաստել։ Ջուրն օրգանիզմի կարևորագույն բաղադրիչն է։ Օրգանիզմում այն առաջանում է օրգանական նյութերի օքսիդացման արդյունքում և մասնակցում է կենսագործնեության համար կարևոր շատ քիմիական ռեակցիաների։ Հասուն մարդու օրգանիզմում 60-ից 65% կազմում է ջուրը։ Ջուրը համապիտանի լուծույթ է, այն պարունակում է մեծ քանակությամբ օգտակար, վնասակար ու նույնիսկ վտանգավոր նյութեր։ Կյանքի ընթացքում մարդ խմում է մոտ 35 տոննա ջուր։ Ջուր կա ամեն մի կենդանի էակի մեջ։ Ջուրը, ինչպես և լույսը, կենդանի ինֆորմացիա է կրում և փոխանցում։ Այն մարդու համար անփոխարինելի է և բնության հարստություններից ավելի թանկ է գնահատվում, քան ոսկին, նավթը, գազը։ Ջուրը մարդու օրգանիզմի հասցնում թթվածին, ապահովում է ջերմակարգավորումը և մաշկի խոնավացումը։ Սակայն միևնույն ժամանակ մարդն ամեն քայլափոխի հեղուկ է կորցնում։ Օրգանիզմի հեղուկի թեկուզ 1% կորուստը կարող է ուժեղացնել հոգնածությունը, վթացնել մտավոր գործունեությունը և նվազեցնել աշխատունակությունն ու կենտրոնացման ունակությունը 5%-ով։ Ապացուցված է, որ բացարձակ մաքուր ջուր գոյություն չունի։ Ջուրը կյանքի սկզբնաղբյուրն է, առանց որի հնարավոր չէ ապրել։ Կյանքը ծագել է հենց ջրից։ Սյուզաննա Նալբանդյան, Վատսենյակ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերներին մեզ հետաքրքիր նյութեր տրամադրելու և այն բարձր որակով հեռուստադիտողին հասցնելու համար։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզային ընտրելու համար հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել օնլայն հարթակներով fortunatv.am և մեր YouTube-յան կայքի էջում Fortuna1TV-ին։ Ձեզ հետաքրքիր և անակնկալներով լի օր ենք մաղթում, հարգելիներս, և հիշեք, որ դուք ինքներդ կարող եք դնել ձեր լավ օրվա սկիզբը։ Մնացեք Ֆորտունա մարզայինի հետ, ցտեսություն։ Այնպես որ շարունակեք դիտել Ֆորտունա։